Իրադարձությունների քրոնիկաներ եթերում Օրբելյանի պալատում տեղի ունեցած արտակարգ չեպազրույցի ժամանակ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին կոչ է արել իշխանություններին կորոնավիրուսի համավարակի հետևանքների հաղթահարման հետ կապված շտապ և խիստ միջոցներ ձեռնարկել։ Նախանշել է մի քանի կարևոր քայլ. Պարտադիր պատվաստում ռիսկի խմբերի համար, հանրային տարածքներ մուտք գործելու համար COVID անձնագրի ներդրում և նույնիսկ վճարովի բուժում չպատվաստված քաղաքացիների համար։ Սալոմե Զուրաբիշվիլին դիմել է պատրիարքարանին, որպեսի եկեղեցին հստակ հողում և օրինակ տա ցխական համայնքին։ Զուրաբիշվիլին դեմ են և անընդունելի է համարում տնտեսական գործունեության և ցանկացած սահմանափակման սահմանում։ Նախագահը համաճարակի հետևանքներին անվանել է աղետալի իրավիճակ, որի համար նրա գնահատմամբ բոլորն են պատասխանատու։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարի տեղակալ Պատայիմ Նաձեն շնորհակալություն է հայտնել Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին պատվաստումների վերաբերյալ այս հայտարարությունների համար։ Նա նաև գնահատել է Սալոմե Զուրաբիշվիլի նախաձեռնությունը կապված չպատվաստված անձանց վճարովի բուժման հետ և նշել, որ գաղափարը չի կարող կյանքի կոչվել, քանի որ այն պահանջում է օրենսդրական փոփոխություններ։